Ստեղծված իրավիճակն ու եղանակային պայմանները հաշվի առնելով Ստեփանակերտի քաղաքապետարանը վառելափայտի եւ վառարանի տրամադրման համար մայրաքաղաքի բնակիչներից դիմումներ է ընդունում։ Այն քաղաքացիները, ովքեր ունեն վառելափայտի կամ վառարանի անհրաժեշտություն, կարող են դիմել Ստեփանակերտի քաղաքապետարան։ Դիմումները ընդունվելուց հետո քաղաքապետարանի համապատասխան մասնագետների կողմից տեղում ուսումնասիրվում են ու տարանջատվում են ավելի կարիքավոր ընտանիքներ, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, որից հետո ընդունելով այդ ցուցակը, առանձնացնելով ավելի կարիքավոր ընտանիքները, այս դիմումները վերաընթացքավորում եւ վերահասցեագրվում են ջրային կոմիտեին։ Լինում են դեպքեր, վառելափայտի համար դիմում են, բայց պարզում է, որ տվյալ քաղաքացին դրա կարիքը չունի, որպեսզի հերթեր չառաջանան ու ժամանակի վատնում չլինի, Ստեփանակերտի քաղաքապետարանը հորդորում է բնակիչներին ներկայանալ միայն այն դեպքում, երբ իրականում վառելափայտի կամ վառարանի կարիք ունեն։ Օպերատիվ շտաբի որոշմամբ իրականացում գործընթացը դիմումատուների ցանկը քաղաքապետարանից ուղարկում է ջրային կոմիտե։ Բադարայի ջրամբարի թասը մաքրման արդյունքում բավականին վառելափայտ առնելու, հետևաբար, քանի որ այդ աշխատանքները կազմակերպում են ջրային տնտեսության միջոցով, որոշվեց, որ ջրային կոմիտեն էլ հենց կղեկավարի այդ աշխատանքները եւ վառարանների արտադրություն, պատվիրում ենք վառարաններ, փայտի վառարանների մասին խոսքը, եւ բնականաբար վառելափայտն էլ մթերում կատարվել, որոշակի մթերումից հետո արդեն սկսեցիք բնակչությանը բաժանել։ Ջրային կոմիտեն հաստատված յուրաքանչյուր դիմատուի անվճար տրամադրում է 2 խորանարդ մետր վառելափայտ։ Տիկին Նարինե շահառուներից մեկն է, վառարանի կարիք չունեն, բայց ահա վառելափայտը ժամանակին հասավ բազմանդամ ընտանիքին։ 5 երեխա, ես ամուսինս։ Ամուսինն Արցախյան ազատամարտի մասնակից է, երկրորդ կարգի հաշմանդամ։ Իսկ թե ստացած 2 խորանարդ մետր վառելափայտը որքան ժամանակ կհերիքի ընտանիքին, դժվարանում է պատասխանել։ Եղանակին ու իրավիճակին։ Վառարանները նույնպես տրամադրվում է ըստ անհրաժեշտության։ Հաշվի առնելով ցուրտ եղանակը, ջրային կոմիտեի աշխատակիցները ձգտում են հնարավորինս արագ բավարարել հայտերը։ Յուրաքանչյուր օրվա հայտ ներկայացված, փորձում ենք հաջորդ օրը բավարարել, մինչև հիմա ստացվել է, քանակի հետ կապված։ Վերջի հայտերը արդեն ավելի շատ դառնում, որովհետև կարիքը շատ կա։ Վառարանները բավականին քանակ ունենք, դեռևս պահեստավորած, դիմողներ լինում են, հայտեր լինում է եւ բավարարում ենք։ Վառելափայտ եւ վառարան ստանալու դիմումների համար վերջնաժամկետ սահմանված չէ։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլարատվական։